Հարգելի հայրենակիցներ, երեկ Հայաստան է ժամանել եվրոչինովնիկներից մեկը՝ Ուրսուլա ֆոն դեր Լեյնը։ Սա Նիկոլ Անհողի հետ հանդիպման ժամանակ հայտարարեց. եթե Ռուսաստանի Դաշնությունը փակի իր շուկան Հայաստանի Հանրապետության առաջ, ԵՄ-ն կբացի իր 450 միլիոնանոց շուկան Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա հարց. նախ եթեն ո՞րն է, որ 2 ամիս է Ռուսաստանի Դաշնությունը բացահայտ փակել է իր շուկան Հայաստանի Հանրապետության գյուղմթերք և սննդամթերք արտադրողների առաջ։ Այսինքն, երբ պետք է Եվրամիությունը բացի, որ ժամանակը չէ բացել։ Ի՞նչ է այս կապիկությունը նշանակում։ Այսինքն, Հայաստանի Հանրապետությունը գնում է ինչ որ անորոշ ճանապարհով դեպի Եվրամիություն, իբր թե, և մենք կորցնում ենք ահռելի գումարներ, իսկ ես նշեմ, որ տարեկան միայն Ռուսաստանի Դաշնություն Հայաստանի Հանրապետությունից արտահանվում է 1 միլիարդ 100 միլիոն դոլարի գյուղմթերք և մոտ 600 միլիոն դոլարի սննդամթերք։ Եվ Ուրսուլա ֆոն դեր Լեյնի նման կապիկը երեկ եկել էր հայ ժողովրդին և հայաստանցիներին ասում է, եթե փակի, այն դեպքում, երբ որ, կրկնում եմ, նախ վաղուց փակված է արդեն 2 ամիս է մեկ, և երկրորդը, ես պատահական այս թվերը չնշեցի, հարգելի հայրենակիցներ, երեկ Ուրսուլա ֆոն դեր Լեյնը Հայաստանի Հանրապետության երեսին շպրտում էր 18 միլիոն եվրոյի ինչ որ գումար։ Հետո էլ խոստանում էր, որ 200 միլիոն դոլարնոց ինչ որ ծրագիր կիրականացնեն։ Հետո, այսինքն, մենք կորցնում ենք 1 միլիարդ 100 միլիոն դոլար միայն գյուղմթերքների արտահանման պահով, 600 միլիոն դոլար սննդամթերքի, ես հələ մյուս, ուրեմն, թվերին չեմ էլ անդրադառնում, մյուս ապրանքների, մյուս ոլորտի ապրանքների թվերին։ Ու այս կապիկը եկել է մեզ ասում է, ես 18 միլիոն եվրո փող եմ տալիս, ու ինչ որ մարդիկ սրանից ուրախանում են ու հրճվում են։ Ի դեպ, հատուկ նշեմ, որ Ուրսուլա ֆոն դեր Լեյնը Հայաստան էր եկել Բաքվից։ Իսկ Բաքվում Ալիևի հետ հանդիպմանը ուղղակիորեն պաչում էր Ալիևի ոտքերը, ի շնորհակալություն հայտնելով, որ 2024 թվականից ի վեր Ադրբեջանը փոխարինել է Ռուսաստանի, ուրեմն, նավթը և գազը, և դրանով փրկել է Եվրոպան մեծ խնդիրներից։ Այստեղից հետևություն, հարգելի հայրենակիցներ, Ուրսուլա ֆոն դեր Լեյնը առաջինը գնացել էր Բաքու, որպեսզի տեսնի, թե իրենց համար ավելի կարևոր գործընկեր Ալիևի համար ինչեր է պետք, որ գա Հայաստան ու այդ պատվերը իջեցնի Նիկոլին, որ Նիկոլն էլ կատարի Ալիևի նոր հրահանգները, որովհետև դա ձեռնտու է նաև Ուրսուլա ֆոն դեր Լեյնի նման կապիկ ոչնչությանը, որը այս վիճակում, ուրեմն, մեզ թողնելով, ընդամենը 18 միլիոն եվրո գումար է շպրտում մեր երեսին, մենք էլ ուրախանում ենք։ Լավ, որքան մենք պետք է թույլ տանք, որ եվրո ինչ որ չինովնիկներ և այդ գլոբալիստ տականքները մեզ այսպես խաբելով, մեր քթից, ուրեմն, տանելով, ման բերեն ու ծիծաղեն մեր վրա։ Ու մենք 4-ից 5 հազար տարվա պատմություն ունեցող ժողովուրդ ենք մենք մեզ հռչակում, էլի։